Ողջույն սիրելի հետևորդներ, երբևէ պատահել է կազմեք մի կատարյալ ծրագիր, բայց ամեն ինչ փլուզվել է, պատրաստվել եք աշխատանքի, բայց այն չի ստացվել, պլանավորել եք ճամփորդություն, բայց այն չեղարկվել է, աղոթել եք, սպասել եք, վստահել եք և կարծես Աստված ասել է սպասիր, բայց այդ պահին շատերը հիասթափվում են, ոմանք նույնիսկ մտածում են, թե Աստված մոռացել է իրենց։ Պողոս առաքյալը մեզ ցույց է տալիս մի զարմանալի ճշմարտություն։ Աստծո կամքը միշտ չէ, որ համընկնում է մեր ժամանակացույցին, բայց այն երբեք չի սխալվում։ Այս հատվածում մենք տեսնում ենք մի մարդու, որն ուներ մեծ ծրագրեր, սակայն պատրաստ էր դրանք փոխել, եթե Աստված այլ ճանապարհ էր բացում։ Եվ գուցե հենց սա է այն դասը, որն այսօր ամենից շատ պետք է մենք սովորենք։ Նրանք, որոնց չէր պատմվել, նրա մասին պիտի տեսնեն, և նրանք, որոնք չէին լսել, պիտի իմանան։ Ահա թե ինչու շատ անգամներ ձեզ մոտ գալու արգելքներ ունեցա, բայց այժմ ինձ համար այս կողմերում այլևս գործելու դաշտ չկա, և երկար տարիներ ի վեր մեծ փափագ ունեմ ձեզ մոտ գալու, երբ անցնելու լինեմ Իսպանիա, հույս ունեմ անցնելիս ձեզ տեսնել և ձեր օգնությամբ ճանապարհվել այնտեղ, եթե նախ փոքրիշատե ձեզնով լիանամ, բայց այժմ գնում եմ Երուսաղեմ ծառայելու սրբերին, քանի որ մակեդոնացիներն ու աքայեցիները հոժարեցին հանգանակություն անել ի նպաստ այն աղքատ սրբերի, որոնք գտնվում են Երուսաղեմում։ Հոժարեցին, որովհետև նաև պարտական են նրանց։ Իրոք, եթե հեթանոսները նրանց հոգևոր բարիքներին հաղորդակից եղան, պարտական է նաև նրանց նյութական կարիքներին մասնակից լինել։ Արդ այս ամենը կատարելով և հավաքված արդյունքը նրանց հանձնելով ձեզ մոտով Իսպանիա կանցնեմ, գիտեմ, որ երբ ձեզ մոտ գամ, Քրիստոսի ավետարանի ամբողջական օգնությամբ կգամ։ Եղբայրներ, աղաչում եմ ձեզ մեր Տեր Հիսուս Քրիստոսով և Սուրբ Հոգու սիրով, որ ինձ մարտակից լինեք ինձ համար Աստծուն ուղղված աղոթներով։ Ամեն։ Նրանք, ովքեր չեն լսել նրա մասին, պիտի տեսնեն։ Պողոս առաքյալը մեջբերում է Եսայի մարգարեն և բացահայտում իր սրտի ամենամեծ ցանկությունը՝ քարոզել այնտեղ, որտեղ Քրիստոսի անունը դեռ չէր հնչել։ Նա չէր փնտրում հեշտ ճանապարհ, նա չէր ուզում կառուցել ուրիշների հիմքի վրա։ Նա ուզում էր հասնել նրանց, ովքեր երբեք չէին լսել ավետարանը։ Սա միսիոներական սիրտ է կարծես։ Եթե արդի ժամանակների հետ համեմատություն կատարենք, ապա կտեսնենք, որ այսօր շատերը սպասում են, որ մարդիկ գան եկեղեցի, բայց Պողոսը գնաց մարդկանց մոտ։ Այսօր էլ կան չլսածներ, գուցե նրանք ապրում են նույն քաղաքում, գուցե աշխատում են քեզ հետ, գուցե ընտանիքիդ անդամներն են, գուցե նրանք լսել են Աստված բառը, բայց երբեք չեն հանդիպել կենդանի ավետարանին։ Հենց այդ ավետարանը կարող է սկսվել հենց քո կյանքից։ Սուրբ Հովհան Ոսկեբերանն ասում է, Պողոսը չէր փնտրում իր փառքը, այլ նրանց, ովքեր դեռ չէին ճանաչել Քրիստոսին, իսկ սա առաքյալի իսկական սիրտն է։ Այդ պատճառով էլ հաճախ խանգարվեցի գալ ձեզ մոտ։ Պողոսը խոստովանում է, որ շատ անգամ ցանկացել է այցելել Հռոմ, բայց չի կարողացել։ Ուշադրություն դարձրեք։ Սա անհավատ մարդու խոստովանություն չէ։ Սա մեծ առաքյալի խոստովանությունն է։ Նույնիսկ նա էր բախվում փակ դռների։ Սա մեզ սովորեցնում է, որ Աստծո կամքով ապրող մարդը նույնպես հանդիպում է սպասումների և ուշացումների։ Արդի, եթե համեմատենք մեր ժամանակների հետ, այսօր էլ մարդիկ հաճախ հիասթափվում են և իրենց ծրագրերը չեն իրականանում։ Բայց գուցե այդ փակ դուռը Աստծո պաշտպանությունն է, գուցե այն ճանապարհը, որ չբացվեց, մեզ փրկեց ավելի մեծ վտանգից։ Շատ պատասխաններ մենք չենք հասկանում, մենք հասկանում ենք միայն տարիներ անց։ Նախ գնում եմ Երուսաղեմ ծառայելու սրբերին։ Թվում էր, թե Պողոսի գլխավոր գործը քարոզելն էր, բայց այնտեղ նա կանգ է առնում մեկ այլ կարևոր
ծառայության համար օգնելու կարիքավորներին։ Նա հավաքել էր նվիրատվություն աղքատ հավատացյալների քրիստոնյաների համար եւ ցանկանում էր անձամբ հասցնել այն։ Սա հիշեցնում է, որ ավետարանը միայն քարոզ չէ։ Ավետարանը նաեւ գործնական սեր է։ Սուրբ Օգոստինոս Երանելին գրում է. այն քարոզը, որը չի դառնում ողորմածություն, դեռ ամբողջությամբ չի հասել սրտին։ Նրանք հաճույքով արեցին դա, որովհետև պարտական էին։ Պողոսը խոսում է Մակեդոնիայի եւ Աքայայի հավատացյալների մասին, որոնք նյութապես օգնեցին Երուսաղեմի աղքատներին։ Ինչու՞։ Որովհետև նրանք հասկացան, որ հոգևոր օրհնությունները ստանալուց հետո բնական է նաև նյութական աջակցություն ցույց տալ։ Սա քրիստոնեական փոխադարձ պատասխանատվության գեղեցիկ օրինակ է։ Արդի ժամանակների համեմատությամբ, երբ որ տեսնենք, մենք ապրում ենք անհատականության դարում։ Սա իմ փողն է, սա իմ ժամանակն է, սա իմ կյանքն է, սա իմ անձնական տարածքն է։ Բայց Պողոսը հիշեցնում է, որ եկեղեցին ընտանիք է։ Երբ ընտանիքի մի անդամը ցավում է, մյուսները չեն կարող անտարբեր մնալ։ Սուրբ Եփրեմ աստորին ասում է. ողորմությունը այն ձեռքն է, որով հավատը դառնում է տեսանելի։ Հետո կգամ ձեզ մոտ եւ կանցնեմ Իսպանիա։ Պողոս առաքյալը ծրագիր ուներ, բայց նրա ծրագրերը միշտ ենթակա էին Աստծո կամքին։ Հետաքրքիր է, որ պատմությունը ցույց է տալիս, որ նա Հռոմ հասավ, բայց ոչ այնպես, ինչպես պատկերացնում էր։ Նա հասավ որպես բանտարկյալ։ Մարդկային ծրագրերը փոխվեցին, բայց Աստծո ծրագրերը կատարվեց։ Նույնիսկ շղթաների մեջ Պողոսը շարունակեց քարոզել։ Սա հզոր հիշեցում է։ Աստված կարող է օգտագործել նույնիսկ այն իրավիճակները, որոնք մեզ թվում են անհաջողություն։ Այս հատվածի գլխավոր պատգամը սա է։ Մեզ սովորեցնում է երեք մեծ ճշմարտություն։ Առաջին, քո առաքելությունը միշտ ավելի մեծ է, քան քո հարմարավետությունը։ Երկրորդ, քո ծրագրերը կարող են փոխվել, բայց Աստծո նպատակը երբեք չի փոխվում։ Երրորդ, սերը պետք է արտահայտվի ոչ միայն խոսքով, այլև գործով։ Այս հատվածը մեզ սովորեցնում է կյանքում կիրառելի մի քանի կարևոր քայլեր։ Եթե քո ծրագրերը փոխվել են, միշտ ապիր կարծել, թե Աստված լքել է քեզ։ Փնտրիր մարդկանց, ովքեր դեռ չեն ճանաչում Քրիստոսին եւ եղիր նրանց համար կենդանի վկայություն։ Օգնիր կարիքավորներին ոչ թե խղճահարությամբ, այլ եղբայրական սիրով։ Քո ժամանակը, տաղանդը, միջոցները դիտիր որպես Աստծո վստահված պարգևներ։ Մի ամաչիր փոխել քո ծրագրերը, եթե Աստված նոր ճանապարհ է ու բացում։ Երբ դուռ է փակվում, աղոթիր. Տեր, որ դուռն ես ուզում, որ բացվի։ Հիշիր, որ հավատքը դառնում է համոզիչ եւ վերածվում է ծառայության։ Մեր եկեղեցու հայրերը այս հատվածում տեսնում էին առաքելական խոնարհություն եւ ծառայության կատարյալ օրինակ։ Սուրբ Հովհան Ոսկեբերյանը նշում է, որ Պողոս առաքյալը երբեք իրեն չէր համարում սեփական ծրագրերի տերը։ Նա իրեն տեսնում էր որպես Աստծո գործակից։ Սուրբ Օգոստինոս Երանելին սովորեցնում էր, որ քրիստոնեական սերը միշտ ունի գործնական արտահայտություն, հատկապես աղքատների եւ կարիքավորների հանդեպ։ Եփրեմ աստորին ընդգծում էր, որ Աստծո ճանապարհները հաճախ տարբերվում են մարդկային հաշվարկներից, բայց վերջում դրանք միշտ բերում են ավելի մեծ բարիք։ Սիրելի հավատավոր հետևորդներ, գուցե այսօր դու էլ ունես ծրագրեր, որոնք չեն իրականանում։ Գուցե աղոթում ես մի ճանապարհի համար, բայց Աստված բացում է մեկ ուրիշը։ Մի վախեցիր։ Պողոս առաքյալը նույնպես չէր հասնում այնտեղ, որտեղ ուզում էր, այն ժամանակ, երբ ցանկանում էր։ Բայց նա երբեք չդադարեց վստահել Աստծուն, եւ հենց այդ վստահությունն է նրան դարձրեց ազգերի մեծ առաքյալ։ Հիշիր, փակ դուռը միշտ չէ, որ մերժում է նշանակում։ Երբեմն այն Աստծո ձեռքն է, որը քեզ տանում է դեպի ավելի մեծ առաքելություն։ Մի կարճիր միայն քո ծրագրերից, կարճիր Քրիստոսից, որովհետև եթե նա առաջնորդում է քո ճանապարհը, ապա
նույնիսկ անսպասելի շրջադարձները կդառնան օրհնության ճանապարհ։ Թող մեր սիրտը նման լինի Պողոս առաքյալի սրտին, պատրաստ ծառայելու, պատրաստ զոհաբերելու, պատրաստ ասելու. Տեր, ոչ թե իմ կամքը, այլ քո կամքը թող լինի։ Ամեն։ Սիրելի հավատավոր հետևորդներ, եթե օգտակար եղավ ձեզ այս տեսանյութը, կարող եք հավանել, մեկնաբանության բաժնում գրել ձեր կարծիքը, բաժանորդագրվել մեր YouTube-յան ալիքին եւ այս օրվա սուրբգային հատվածի բացատրությունը ուղարկել քո քրիստոնյա քույրերին ու եղբայրներին, նրանց եւս հաղորդակից դարձնելու Աստծո խոսքին։